Հեռավորությունը պարտանված չի դրա տեղամասին, դուք այստեղ շտաբ եք բացել։ Մեկնաբան եք, հա։ Մենք տեղեկություն ենք ստացել, որ այստեղ կան կուտակումներ եւ կա մեկը, որ ներկա բացակա է անում, եւ սա Սարիկ Մինասյանի թաղամասն է, այսինքն իշխանական տեխնատորի թաղամասն է։ Դուք եք այստեղ այդ մարդկանց ներկա գրվելը։ Չէ, Հաշվում մարդկանց որ եկավ Հարևան եկավ քանդարեք։ Ներողություն, ոնց հասկանանք, որ սա Սարիկ Մինասյանի շտաբն է։ Հիմի ձեր երեքի միջից ամենասիրունը գիտես ո՞րն է այստեղ։ Լավ բան եմ հարցնում, մի ալրջացեք։ Ինչի է անում։ Որովհետև երկու ընտրատեղամասերի արանքում շտաբ եք ձևավորել։ Հերու գնացեք։ Ինչը հերու գնացեք։ Այստեղ մարդկային կուտակումներ են ու դուք էլ կարծես թե չեք երգում, ասում եք, որ սա շտաբ է, ինչու պաստառներ չկան, հարգելիս։ Ինչ պաստառ։ Պաստառներ չկան, նախընտրական շտաբը սովորաբար դրսում պաստառ են, եթե դուք ներսում եք կողմնորոշիչ պաստառ, դա նշանակում է շտաբ չէ, պարզապես մարդկանց այստեղ հավաքում եք, որպեսզի ուղղորդեք, թե ում ընտրեն։ Մենք քիչ մարդու չենք։ Իսկ եթե դուք հարևանն եք կամ հարազատն եք կամ ընկերն եք Սարիկ Մինասյանի, Թաղից եք, նույն թաղից եք։ Լավ, արի մոտենանք այստեղ։ Հա, մոտեցեք, ինձ ճիշտ է։ այդ դեպքում ինչու բոլորը դուրս եկաք։ Մնայեք շտաբում։ Այսինքն մեր ստացած ահազանգերը սխալ են, որ դուք այստեղ ներկա բացակա եք անում։ Դե պարզ է, որ միայն ներկա բացակա չէ, այսինքն, ահա, տեսեք, մեզ էլ են նկարում, դա նշանակում է, որ առնվազն մեր տվյալները սխալ չեն, կներեք, ես ձեզ թույլ տվել եմ, որ դուք ինձ նկարեք, բայց մենք հավատարմագրված լրագրող ենք և այստեղ ասացին շտաբ է և դուք համենայն դեպս ինձ չեք հարցնում, չեք ասում ոչ մի բան, դուք մի անգամից վերցնում նկարում եք, ես իմ գործունեությունն եմ կատարում որպես լրագրող, դուք Սարիկ Մինասյանի կողմնակիցներից եք և դուք էլ եք այն մարդկանց թվին պատկանում, ով այստեղ մարդկանց ներկա բացականներն է ֆիքսում, ովքեր եկան, ովքեր մասնակցեցին։ Դե ասում են, որ այստեղ համենայն դեպս կուտակումները ոչ մի լավ բանի մասին չեն խոսում։ Մեր մայլեն է դուս ենք եկեք, քայլեք, երտանք ուկան։ Հարգելիներս, սա ԿՊԱ-ական տեխնացու և Գյումրու համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատար Սարիկ Մինասյանի թաղամասն է, ինչպես ասում են, գծերի թաղամասն է և մենք այստեղից ստացանք այսպես կասկածներով զանգեր, որ մարդիկ կուտակվում են, ընտրատեղամաս կա, խնդրեմ, հարևանությամբ ընտրատեղամասն է և այստեղ հավաքվում են մարդիկ, ասում են, որ սա Սարիկ Մինասյանի շտաբն է, բայց ինչպես տեսնում եք, շտաբի տպավորություն չի թողնում, որովհետև ոչ մի կանոնով սա չի կարող շտաբ համարվել, որևէ պլակատ անգամ դրսում չկա, եթե տեսնում եք, եթե շտաբը, ուրեմն պիտի քարոզչական պաստառներ ունենար։ Եվ ասում էին մեզ դիմաց մարդիկ, որ կասկածներ կա, այստեղից ինչ-որ բան են բաժանում կամ մարդկանց ներկա բացականներ են անում, այսինքն ճնշումներով, ուղղորդումներով փորձում են իշխանության տեխնացուի համար ձայներ ապահովել, որքանով են սրանք ճիշտ կամ սխալ, մենք փորձեցինք գալ եւ ստուգել տեղում, ինչպես տեսնում եք տղամարդիկ խուսափում են տեսանկարահանվել, բայց նրանք անմիջապես դուրս թռան, երբ որ մենք բացեցինք դուռը։ Խնդրեմ, կուտակումներ ինքներդ համոզվեք, ահա մեքենաների կուտակումներ նաեւ կան, ահա, իրեւ շատ էին մեքենաները, կարծես թե նոր սրացան, եւ սա է այդ տարածքը։ Սարիկ Մինասյանի նկարներն են, այսինքն միակ բանը, որ հավաստում է, որ Սարիկ Մինասյանի հետ կապ ունի, այստեղ վկայական կա։ Ինչու վկայական կա, ինչ վկայական։ Ընտրական, դուք ասացիք սա շտաբ է։ Դե դուրս արի, ստեղից ցիկը սեփական տարածք է։ Բայց քիչ առաջ ասացիք շտաբ է։ Այստեղ ուրիշ բան էլ կա, կնա նկարեք։ Բայց ասացիք շտաբ է։ Տեսած չեկել եղնի։ Հարգելիս, եկեք հստակեցնենք, շտաբ է, թե բաստավոր, մի հարեք։
Շտաբ չի, ոչ մի շտաբի կանոն չկա, մեզ էլ վռնդեցին։ Այսինքն այն վարկածները, որ մարդիկ ուսումնասիրել էին, երևի սխալ չեն, էլի։ Խնդրեմ։ Սա այդ ընտրատեղամասն է, որտեղ իր թաղեցիները, այսինքն իշխանական տեխնատուի թաղեցիները իրենց ընտրությունը պետք է կատարեն, ահա այս ընտրատեղամասում հիմա մենք կմոտենանք եւ խնդրեմ մեքենաների կուտակումները, ոստիկաններ կան այստեղ նաեւ հասարակական կարգը պահողներ, ահա, սա փաստորեն 31/69 ընտրատեղամասն է, որը Գյումրու համայնքային համար 9 գրադարանի շենքն է, ահա խնդրեմ։ Ենթադրաբար այստեղ եկող ընտրողների կամ պոտենցիալ ընտրողների համար ուղղորդման քարոզչական աշխատանքներ են իրականացվում Սարիկ Մինասյանի թաղեցիների կողմից։ Եվ ահա ինչպես տեսնում եք, նրանք մեզ դուրս արեցին այդ տարածքից, իսկ մեզ ահազանգել էին տեղի բնակիչները։ Իրեւ եթե նկատեցիք, տղամարդիկ չհերքեցին նաև մեր տեղեկությունը։ Ինչ որ մանիպուլատիվ պատասխաններ էին տալիս, ահա խնդրեմ։ Ներկա բացակա անող